Հարցանկելի Տիկին Յոթամիլեր, ուրախ եմ ձեզ կրկին ողջունել Հայաստանում։ 25 տարի առաջ հիմք տեղեց Հայաստանի և Հյուսիսատլանտյան դաշնքի միջև գործընկերային հարաբերությունների։ Այդ 40 տարի ընթացքում մեր փոխգործակցությունն աճել համալրվել է նոր բովանդակությամբ։ Ձեր այցելությունը լավ հնարավորություն է ամփոփելու անցած ճանապարհը և նախանշելու հետագա համագործակցության ուղիները։ Ինչպես գիտեք, դեկտեմբերի 13-ից 18-ը Հայաստանում անցկացվում է ՆԱՏՕ-ի հերթական ավանդական ատենդարձած շաբաթը, որի շրջանակներում տեղի ունենում մի շարք միջոցառումներ ու սեմինարներ։ Մեր հանդիպման ընթացքում երկուստեք կարևորեցինք բարձր մակարդակի քաղաքական երկխոսության և պարբերական շփումների շարունակականությունը։ Գոհնակության պարզանավերեցինք, որ հաջողությամբ սկսվել է իրականացվել Հայաստան-ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների թվով 5-րդ ծրագիրը։ Ընդգծեցինք Հայաստանում ՆԱՏՕ-ի վստահության հիմնադրամի գործունեության պրակտիկ իրականացման կարևորությունը։ Հայաստանը շարունակում է իր կարևոր ներդրումն ունենալ միջազգային խաղաղության և կայունության հաստատման, ՄԱԿ-ի և ՄԱԿ-ի հովանու ներքո իրականացվող հավաքական ջանքերում, անվտանգության սպառողից վերածվելով անվտանգության մատակարարողի։ Մեր երկիրն ինքը ունենալով անվտանգության լուրջ մարտահրավերներ, իր նպաստն է բերում աշխարհի այլ կետերում անվտանգության և կայունության պահպանման և անվտանգության գործին։ Տիկին Յոթամիլերի հետ միասին անդրադարձ կատարեցինք մի շարք տարածաշրջանային ու միջազգային հրատապ խնդիրների։ Տիկին Գլխավոր քարտուղարի տեղակալին ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ վերջին զարգացումները հիմնարարցի բացառապես խաղաղ կարգավորման ուղղությամբ Հայաստանի և Մինսկի խմբի համանախագահ երկրների համատեղ ջանքերը։ Այս համատեքստում մենք կարևորում ենք ՆԱՏՕ-ի աջակցությունը և Մինսկի խմբի համանախագահների ջանքերի և մոտեցումների։ Տիկին Յոթամիլեր, կրկին անգամ ողջունեմ ձեզ Հայաստանում և սիրով խոսքապահանջում ձեզ։ Ms. Guatemala, I welcome you here in the Yerevan. Please, the floor is yours. Thank you. Thank you very much, Minister Nalbandian. It is great to be back in Yerevan again as Deputy Secretary General of NATO this time. I want to thank you for our constructive discussion so far today. Նախարարն, շնորհակալ եմ ձեր ողջունի համար։ Ինձ համար իսկապես հաճելի է գտնվել Երևանում ՆԱՏՕ-ի Գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնում, և ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել մեր այսօրվա կառուցողական քննարկման համար։ As the minister said, we spoke about current security challenges and how we can take our cooperation farther. Ինչպես պարոն նախարարը նշեց, մենք խոսեցինք մեր ներկայիս անվտանգության մարտահրավերների, ինչպես նաև մեր համագործակցության ընդլայնման հնարավորությունների մասին։ NATO and Armenia have developed a partnership over 25 years. Հայաստանը և ՆԱՏՕ-ն համագործակցություն են ծավալում արդեն 25 տարի։ Cooperation between NATO and Armenia is in both of our interests. Համագործակցությունը ՆԱՏՕ-ի և Հայաստանի միջև բխում է մեր փոխադարձ շահերից։ Earlier this year, Armenia agreed to a new individual partnership action plan with NATO, and we will be working together more closely on interoperability, defense education, and defense reform. And we stand ready to work with you, Minister, on the priorities that you have chosen. We will soon be launching a new trust fund to help Armenia destroy surplus armored vehicles in line with international obligations. We are grateful for Armenia's important contribution to our Resolute Support mission in Afghanistan and for your contribution to our KFOR peacekeeping mission in Kosovo. Minister, I want to thank you and your ministry for organizing the NATO week. You mentioned it in your own remarks. And also for organizing a workshop on women, peace and security in Yerevan today. I just spoke there a few moments ago. Ինչպես նաև կանանց անվտանգության և խաղաղության վերաբերյալ աշխատաժողով կազմակերպելու համար, որտեղ ելույթ ունեցա քիչ առաջ։
This initiative began as a United Nations Security Council resolution which promotes the rights and the leadership of women, both in and out of conflict zones. Այս նախաձեռնությունը սկզբնավորվել է որպես ՆԱՏՕ-ի անվտանգության խորհրդի բանաձև, որը ուղղված է հակամարտային գոտիներում և դրանից դուրս կանանց իրավունքների և առաջնորդության ամրապնդմանը։ Societies are safer and fairer when women are empowered to take full part. Հասարակություններն ավելի անվտանգ և արդար են, երբ կանայք լիազորված են իրավ մասնակցությամբ։ All of the NATO allies and partners in the Euro-Atlantic Partnership Council have adopted a policy and plan to implement the main planks of the Women, Peace and Security Resolution. ՆԱՏՕ-ի կողմից այդ բանաձևի ընդունումից անմիջապես հետո ՆԱՏՕ-ի անդամ բոլոր պետությունները, ինչպես նաև Եվրոատլանտյան գործընկերության խորհրդի բոլոր գործընկերները, արտգործեցին բանաձևի առանցքային դրույթների իրականացման քաղաքականություն և ծրագիր։ And Armenia, of course, is one of those partners. Եվ իհարկե Հայաստանը այդ գործընկերներից մեկն է։ We are able to work together in many different fields that are in our mutual interest. Այսպես մենք ունենք միասին աշխատելու մի շարք տարբեր ոլորտներում մեր փոխադարձ շարժելով։ And Minister, I look forward to continuing our cooperation. Պարոն Նախարար, ես անհամբեր սպասում եմ մեր համագործակցության շարունակմանը։